Վիբետի խաղը վերադառնում է 5 միլիոն շաումային ֆոնդով ու քաղաքական անսահմանափակ տոմսեր շահելու հնարավորությամբ։ Միացեք խաղերի խաղ երկուսին։ Խաղացեք Վիբետի բուկմեկերական գրասենյակներում ու շահեք 5 միլիոնից մասնաճաշին նույնիսկ պարտվելիս։ Վիբետ, խաղացեք հաճույքի համար։ Սիրելի հետևորդներ, շնորհակալություն ձեզ, որ հետևում եք։ Նաև շնորհակալություն բոլոր նրանց, ովքեր որ մտնում են ալիքս, դուրս են գալի, կիսում են իմ գաղափարները, միգուցե եւ չեք էլ կիսում, բայց ելի շնորհակալություն, որ ակտիվ եք։ Կոչ եմ անում բոլորիդ, բոլոր նրանց, ովքեր որ ուղակի մտնում են ալիքս եւ դուրս են գալի, գրանցվել, եթե իհարկե կիսում եք իմ գաղափարները։ Որովհետեւ նու բնականաբար կա ալիք, պետք է ունենա իր հետևորդները, ինչքան շատ ենքան լավ։ Եվ իհարկե հաճելի է, երբ որ գաղափարակիցներդ շատանում են։ Շնորհակալություն։ Նաև հիշեցնեմ, որ ձեր գրանցումները, ձեր լայքերը դա իմ ֆինանսական անկախության և խոսքի ազատության գրավականն են, չէ՞։ Ուզում եմ ընդհանրապես այս մի քանի օրվա ընթացքում այսպես ամենաշրջանառվող թեմային, դա Հայկ Մարությանի հանդեպ, քաղաքապետի հանդեպ, ԿՊ-ի անվստահությունը, որ հիմա պետք է ավականին էլ անի, չի միգուցե արդեն արել է մինչև նյութը դուրս գա, մի խոսքով։ Ինչ է ուզում քաղաքացին։ Հիմա եթե հարցնեք ինձ, ասենք որպես քաղաքացի, որը որ ոչ մի կուսակցության տակ չի, կոպիտ ասած, ոչ մեկին չի հարում, ինչ է ուզում հասարակ քաղաքացին, նա ուզում է, որ աղբը հանեն ժամանակին, եթե քաղաքապետ կա, ուզում է, որ տրանսպորտը հարմարավետ լինի, այն ինչ է ուզում, չգիտեմ, լիֆտերը սարքեն, հա, ասեմ, որ վերջի 10 տարվա ընթացքում նման տիպ գործնություն չեմ տեսել ես, ինչպես որ հիմա եմ տեսնում, այսինքն կարելի է այսպես բավարար համարել Մարությանի գործնեությունը։ Հիմա ավելացնեմ, հորողբորս տղեն չի, երբեք չեմ աշխատել Հայկ Մարությանի հետ և չեմ էլ երազել, ասեմ, ոչ մի պրոյեկտում չեմ եղել իր, երբեք չեմ եղել իր հետևորդ, իր գաղափարակիցը, ինչպես ասենք վարչապետն է, որ ռոպեր մեկ ցիտում էր կարգին հաղորդումից ինչ-որ ֆրազներ, ես ասենք, քանի որ հերոսացուց չունեմ, ընդհանրապես միգուցե մի երկու անգամ եմ նայել այդ հաղորդում, հաղորդում է, էլի այդքան բան։ Բայց որպես մենեջեր, որպես մարդ, որը կարողանում է պայմանավորվել մարդկանց հետ, կարողանում է կազմակերպել ստեղծագործական պրոցեսը, ես իրեն ընտրեցի որպես քաղաքապետ, բնականաբար ոչ թե Նիկոլի ասացով, որ դավայցի ընտրենք սաղը թիմա, այլ ուղղակի ընտրեցի, որովհետև այդ կողմից ճանաչել եմ նաև իմ բոլոր կոլեգաները, միշտ գոհ են այդ մարդուց եղել, հա, երբեք չի գցել ոչ մեկին, ինչպես այլ պրոդյուսերներ, միշտ խոսքի տերն ա եղել եւ այլն, դա լավ հատկություն, հատկանիշներ են, որոնք որ կարող էին քաղաքապետ աշխատելու համար պետքան, դրա համար էլ ընտրեցի։ Եվ փարկասով չսխալվեցի, հա, չսխալվեցի, որովհետև տրանսպորտը հարմարավետանում է, քանի գնում է աղբը, չնայած այն բոլոր վայրահաչոցներին, որ ամենասկզբից մի քանի ամիս եղավ հավաքում են, վերելակները սարքում են, գիտեմ կոնկրետ մարդկանց, ովքեր վայր ասում, մեր լիֆտը 30 տարի չէին սարքել, ավա սարքեցին, պուրակներ են սարքվում Երևանում եւ այսինքն կարելի համարել քաղաքապետի աշխատանքը բավարար։ Եվ գիտեք, քաղաքացի մեծ հաշվով թքած ունի, ասենք, կուսակցական այդ ներկուսակցական ձեր տափակ, այսպես ասած, այդ քաշքշուկին, հա, որ հիմա ինչ է ասում ԿՊ-ն, որ նա այն ամենապատասխանատու օպեններին դուրս է գավ կուսակցությունից եւ այլն ամսի 9-ին, հա, գիտեք, եթե ամսի 9-ին դուրս եկե մի տարի առաջ, մի տարի առաջ, ասենք, անվստահություն, կարայիք, չէ, չէի կարա, որը շատ մազից էի կախված, հա, եւ այլ, գիտեք, կարելի է հիմա կուսակցության, այսպես ասած, տեսանկյունից նայել եւ հասկանալ, որ այո, եթե նա կուսակցության հետ չի, ուրեմն պետք է հանեն, բայց ըստեղ հասկանում ես, որ ի վերջո կուսակցությունը ԿՊ-ն տվյալ դեպքում նա թքած ունի, որ նա լավ քաղաքապետ է, որ քաղաքացիք իրան սիրում են, որ գործը գնում է առաջ, չէ, իրան պետքա, որ ինքը լինի ապապա իր կուսակցությունից, դրա համար ես զզվում եմ բոլոր կուսակցություններից, ելնելես բոլոր, դերևիտե բացի քակից, հա,
Դերաբերին ուզում եմ նաև անդրադառնալ մեր ընդդիմությանը, համ բանի այն ընդդիմությանը, որ պարլամենտում է, համ նրան, ովքեր որ պարլամենտից դուրս է, արտաքաղաքական ուժերին, բոլորը բերանները ջուրը առած նստած են, ինչի համար, որովհետև ժամանակին սախ կլնգում էին ԿՊ-ն և ընդվորում և հայկ մարությանին, հիմա պարզում է, որ ԿՊ-ի հետ հակել է, և պարզում է, որ դուրս է եկել, հիմա եթե գովեն, ուրեմն սաղ իրանց ասածները սուտ է։ Գիտեք, ինչքան եմ ես զզվում դեզանից, պարոնայք և տիկնայք, դուք միշտ մտածում եք ձեր տափակ, ճղճիմ, այլանդակ, մի քանի քֆուր տվեցի համարեք, կուսակցական այդ պրոբլեմների մասին եք մտածում, դուք մտածում եք ձեր մասին, ձեր կուսակցության մասին։ Ես համարում եմ, որ քաղաքացին չպիտի զբաղվի դրանով, քաղաքացին չպիտի լինի իմանա, դեռավելին, ախր քաղաքապետը պիտի լինի ոչ թե կուսակցական, այլ պիտի լինի մարդ, քաղաքացի պիտի լինի, որը կարա պրոբլեմներ լուծի։ Հիմա կասեք, դե մեր սահմանադրությունը այդպիսին է, որ վայ փոխեք սահմանադրությունը, մոռացել եք ով է գրում այդ սահմանադրությունը, ով է գրել այդ սահմանադրությունը, բա մերժում էիք, բա ուզում եք թազա բաներ անեք, բա այդ ո՞նց է, որ նույն իրանց մեթոդներով շահունակում եք, ով որ մեզ այդ ջուրը մեր թշնամին է։ Իհարկե շատ ամոթալի պրոցես է հիմա ասենք գնում, դա քաղաքական հետապնդում է, ես այդպես եմ կարծում, որովհետև նա չի կիսում, ասենք գաղափարակից չի ԿՊ-ին, ուրեմն պիտի հանել գործից, և թքած ունենք, որ ասենք ինչ-որ գործ է սկսել, որ ինչ-որ բան պիտի անի դեռ, և այլն, և այլն, և այլն։ Եվ հիմա ուզում եք մարությանից պրծնեք, ես դեմ չեմ, իդեպ ասեմ, որ ես չեմ պաշտպանում իր ասենք տեխնացիոնը, միգուցե և ավելի լավ ասենք մարդ բերեք, ավելի աշխատող, ավելի բանիմաց, ավելի խելոք, ավելի լավ մենեջեր և այլ, և այլ, բայց թույլ տվեք կասկածել, որովհետև 3 տարվա ընթացքում ինչ դեբիլ ասեք, որտեղ չեք նշանակել ասենք, ինչ ասես չեք, ասենք նայում ես զարմանում, ասես մարդ ինչ գործ ունի ստեղ, առաջ որ հանրապետականը Յուրի Վարդանյանին տանում էր ասենք դեսպան, որպես բան, դիպլոմատ, հա ասենք բան, զարմանում էին, կարասպետ գիժ են սրանք հարաջոգում, ասենք Յուրի Վարդանյանն ուր, դեսպանությունն ուր, բայց լավ տղերը դերը ջայնամ, ասենք հա պետության աշխին ապրում էր, վատ չի, հիմա ասենք դուք ոնց ասեմ, ախր ես չեմ էլ կասկացում, որ ով էլ գա կլնի ավելի վատ, որև դուք կիքս եք տվել մի տեղ, մի ճիշտ նշանակում եք արել, ու ինքները զարմացել եք ձեր առած իրա, ոնց թարա, բա մի հատ ես չլներ, որ դնեինք, ընդեղ որ ինչ ասեինք աներ, հասկանում եք։ Եվ հիմա ժողովուրդը երևանցին պետք է սպասի, թե այդ ավականի ջահելանի ինչ պիտի ասի, դու չես էլ իմանում այդ ավականին ով ա, ովքեր են, ոչ մի հետ ծանոթը չունեմ ըտե, հասկանում եք, ու ինք հիմա պտի, որ ես ընտրել եմ քաղաքացիս, իսկ իրանք պտի գործից հանեն, այդ էլ չեմ կարում հասկանալ, մա կարել տենց հա էլի ես բանը մեր սահմանադրություն տենց պիտի լինի, ժողովուրդը մեծ հաշվով քաղաքացին, այդ ամեն ինչ չի հասկանում, չի հասկանում, եթե սահմանությունը սխալ է իրա համար, չիրա հակով չի, որը ոչ էլ հարցել են իրան, իրան ոչ էլ հարցի է սահմանությունը ընդունելուց, նա դա չի ընդունելու, չի հասկանալու, հիմա ժողովուրդը չի կարա հասկանա ասենք, այս մարդը տրանսպորտը բերեց, զիբիլը թափեց, լիֆտերը սարքեց, բայց գործից հանում են, խի, բա ո՞րն է բանը, ո՞րն է օրինակը, հա, լավ աշխատելու ասենք, էլ ինչ պտի անեի ես, որ ասենք բան, պետք անպայման ապրես որևէ կուսակցության հետանցքում, որ ասենք լավ լինի, որ դու լինես նորմալ աշխատող, քաղաքացին տենց է մտածում, այդ ձեր տափակ խաղերը մեզ չեն տարքրում, է բացարձակ, թքած ունենք, մենք ուզում ենք հարմարավետ, նորմալ երկրում ապրենք, հարմարավետ, որ մտնես տրանսպորտ ոչ մեկ իր հետույքով չնստի վրետ, որ մտնես լիֆտ մեզի հոտ չգա, հա, այդ ենք ուզում մենք, որ արլետները ասես պարեզում չվազվզեն, ու ինձ մեկը այդ արլետը ասենք ԿՊ-ից է, թե ասին որտեից է, արլետը արլետ է ինձ համար, պետք չլինի այդ անտերը, ու կամաց կամաց դզվում էր, ինչ եք դա անում, կարա՞ք ինձ բացատրեք, աստված ձեզ հետ ինչ եմ ասում,
Եթե առաջարկեք ինչ որ ավելի լավ տեխնացու, ես կասեմ, հա դե լավ դե ջայնա, այ քեզ բանի վերջո։ Անեշի որ մարությանները երազումը ասենք 400 հազար դրամ ստանա, ասենք ձեր նման է դուք եք զարմաց է որ հիմա այդքան փող եք ստանում, հա։ Դե լավ դի խոսքով, դա արդեն ուրիշ թեմա է, չշարունակենք։ Ինչ էի ուզում ասել այդ թեմայով։ Երևի թե այսքանը, ասենք ինչ ասեմ, չեմ հավատում, որ կարող եք ինչ-որ մի լավ նշանակում անել։ Հա, երկու բառ էլ ավելացնեմ այդ առիթավորվողների մասին, հա, այդ ավականի, ջահելանի բան, որ կան հիմա կողքից հաչում են բան եւ այլն։ Գիտեք ինչ, ես այդ իմ վրա եմ զգացել որպես քաղաքացի, երբ որ ստեղծեցի քաղաքացիական ակտիվ քայլը եւ այսպես ասած ամբողջ բանի քաղաքական պրոցեսը գարլխեցի ժամանակ, ներեցեք իմ ոսկեղենի քայլերի համար, հա, միշտ կային առիթավորվողներ կողքից։ Այն բարձ ռեշելունում ես չեմ կարծում, որ Սերժ Սարգսյանը կնստեր կասեր, արա ես ինչ ա, տավայ զանգենք շանթ, ասենք թոյրան խելոք պա, երևի խնդացի անցել է կամ չի է խնդացի, բայց կողքից միշտ կային ճիճուրեր ինչ-որ, որոնք զանգում էին շանթ, ասում էին, հա, սրան գործից հանեք, ես չէ, ես ինչ էր անում, որոնք ինձ ասենք SMS-ներ էին ուղարկում, բան էին անում, որ դա դուք խելոք նստի վերնգի տեղը դետում ես ձեռառում, բա հետո անգամ ապուշներ գտնվեցին, որ ասին, ես անտրվելու է հայտարակ լենք, եւ այլ եւ այլ, ես քաղաքացիական ակտիվ քայլի մասն եմ խոսում, երևի հիշում եք այդպեսի ակցիական, արտիստական, հա, այդ առիթավորվողները, հիմա ես հայտի պահով էլի այդ առիթավորվողները կան, ճիճուները էդ, հասկանում եք։ Իսկ քանի որ մեր իշխանությունը մի հատ շատ հետաքրքիր հատկություն ունի բոլոր իշխանությունները, ճիճուներին հավաքել իրա կողքը, ասենց, լավ, թող ճիճու են, ասենց։ Այդ ճիճուները ուղղակի, ինչ ասեմ, անսպառ են իրանց քանակով, ու հիմա պետք է հաչան, խոսան, բան, ժողովուրդ ջան, ես իրանցից ավելի շատ եմ զզվում, քան թե այն բարձր էշելոններից, լուրջ եմ ասում։ Ինչ եք պատկերացնում, ինչքան անհարմար ինչ-որ մի հատ ասենց մարդիկ են դրանք, որ ոչ մի իրան հարգող իշխանություն իրենց կողքին չի պահի, հարգող իրան իշխանությունը կողքին կպահի մասնագետներին, նորմալ մարդկանց, ինտելիգենցիային, մարդկանց, որոնք նախաձեռնող են, եւ այլ եւ այլ եւ այլ։ Դե ինչ, մի հատ ճիշտ բան է կարա ձեր կյանքի ընթացքում, այն էլ ուղեք, անպայման ուղեք, հարեք հայքին, հարց չկա, էլի եմ ասում, համաձայնում, ոչ մի խնդիր չունեմ որպես քաղաքացի, ես ուզում հարմարավետ ապրել։ Եթե ինչ-որ մեկին բերեցիք, որը որ ավել լավն է, ճակատել, պաչեմ, դնեմ տեղը։ Եթե չէ, դուք եք պաչելու, բայց ոչ թե ճակատս։ Ի դեպ ես ձեզ ցանկանում եմ բարձր դրամատություն եւ երջանկություն։ Աստված ձեզ հետ։ Վիբեթ Պոկերում նոր գրանցվածներին սպասվում են 300% բոնուս եւ մրցաշարային գումարներ։ Կատարեք 3 պարզ քայլ, գրանցվեք vibet.am կայքում, ստացեք վերիֆիկացում, կատարեք նվազագույն դեպոզիտ եւ ստացեք մրցաշարային գումարներ ու 300% բոնուս։ Վիբեթ, խաղացեք հաճույքի համար։